Նախին գլխավոր շտաբի պետի եւ քննիչանձնաժողովի աշխատանքի արդյունքում ձերբերված տեղեկատվությունը։ Գլխավոր շտաբի նախին պետ Օնի Գասպարյանի ՌԴ գլխավոր շտաբի պետ Գերամ Սիմովի հետ զրույցում Գերասիմովն ասել է, որ պատերազմի վտանգ չկա, եւ որ այդ հարցը դրվել է։ Ամեն ինչ վերահսկողության տակ է, եւ եթե հայկական կողմը սադրանքներ չանի, ապա ամեն ինչ լավ կլինի։ Դա 14-րդն է։ Դա այն այն որ ես Այո, դուք ասացիք, ըստ քննիչ հանձնաժողովի տիրապետած փաստերի, մոտավորապես նույնա բովանդակ խոսակցություն է եղել նաև այն ժամանակ ձեր խորհրդական Արշակ Կարապետյանի եւ ՌԴ գլխավոր շտաբի գլխավոր հետախուզության վարչության պետի միջև, որի վերաբերյալ Արշակ Կարապետյանը տեղեկացրել է գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանին։ Այդ փաստը արդյոք ձեզ զեկուցվել է թե ոչ։ Ես բայց մի բան, մի դրվակ հիշեցի, որը ուզում եմ անպայման Հուլիսյան այդ դեպքերի հետ կապված անպայման ասեմ։ Ես հիշում եմ իմ մի խոսակցություն գլխավոր շտաբի պետի հետ, երբ որ ես ասացի հետևյալը, ասացի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ես կարիք ունեմ հստակ իմանալ մի հարցի պատասխան, այդ Հուլիսյան բանի շրջանն է, բանակը ինչի կարիք ունի։ Եվ ես հիշում եմ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պատասխանը. Ոչ մի բանի կարիք չունենք, այն ինչի կարիքը ունենք, դուք ապահովել եք։ Եվ դա ինձ համար շատ կարևոր դրվագ է, շատ կարևոր դրվագ է հետահայաց, նաև միջև այդ պահը, այդ իմ ասած տեսական թեզի գործնական իրագործման առումով։ Եվ դա այդ խոսակցությունը ընդամենը 30 վայրկյան անց, պարզ է, այդ մենակ էլ չի եղել, այլ բաներ ենք խոսել, բայց ես հարցը դրել եմ, ինձ համար շատ հիշարժան է հենց ինքը իրենով։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, այո, ինձ զեկուցվել է, եւ ոչ միայն սա է զեկուցվել, այլ պաշտոնյաների միջև էլ է խոսակցություն տեղի ունեցել, որի մասին ես կարող եմ դռնփակ ռեժիմով տեղեկացնել։ Այո, սա էլ գնաց փակ հիմնական։ Բայց կներեք, ես այդ հարցին արդեն ահագին ծավալում պատասխանեցի։ Պատերազմի ընթացքում դուք բազմիցս եւ բավականին շատ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ միշտ կոնտակտներ եք ունեցել, եւ այսպիսի մի հարց. Պատերազմի ընթացքում ինչ քննարկումներ են եղել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, մոտավորապես ինչ է խոսվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակության մասին, մեզ առարկայորեն օգնելու մասին։ Նյու Յորքը, ես ասացի, որ 44-օրյա պատերազմի ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որոշ մանրամասների մասին խոսել եմ իմ ելույթում, բայց այս հարցին ես կարծում եմ, որ դռնբաց չեմ կարող պատասխանել։ 15-րդը նորից կգնա փակ, բնականաբար ես չեմ դիմի գործընկերներ, որ ձեզ եթե հարցեր ունենաք տակ։ Կան տեղեկություններ, որ նրանք սկզբում հիացած էին մեր բանակի, եթե չեմ սխալվում, մինչև հոկտեմբերի 4-ը բանակի մարտունակությամբ։ Կմանրամասնեք, ինչ հիմնավորումներում էին Ռուսաստանի Դաշնության փորձագետները եկել այդպիսի եզրահանգման։ Այո, եղել է այդպիսի դրվագ, եւ ես ինքս եմ, ես հիշում եմ, որ Պաշտպանության նախարարության բունկերում խոսել եմ այդ մասին, եւ հիմնավորումը եղել է այն, որ մինչեւ այդ պահը շատ մեծ բանի ճնշման պայմաններում ըստ էության խոշոր որևէ ձեռքբերում ադրբեջանական բանակը չուներ։ Դրանից հետո տեղի ունեցավ 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքում։ Խնդրեմ։ Անցած անգամ էլ նշեցիք, որ 90%-ը ճակատի մնում էր կայուն ու իր տեղում, եւ ճեղքում կար մեն 9-րդ պաշտպանական շրջանում։ Ով էր 9-րդ պաշտպանական շրջանի պաշտպանության պատասխանատու։ Եթե չեմ սխալվում, Պողոսյան։ Ով? Ժիրյալ Պողոսյան։ Չէ՞։ Չէ, չէ։ Արտյոմ, Պողոսյան Արտյոմը կներեք։ Դիվիզիայի հրամանատարն ա եղել պատասխանատուն, եթե չեմ սխալվում, Արուստամյան։ Կարեն Արուստամյան։ Այդ հարցը ինչ որ բան ուներ, ճշտման հարցը։